Բարևձեզ։ Կալայի եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր կզրուցենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանի հետ։ Բարևձեզ, Տիկին Գրիգորյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարևձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Արցախը Հայաստանին կապող ճանապարհը շարունակում է փակ մնալ, չնայած այն ամենին, ինչ տեղ ունեցան նախորդ օրերին, միևնույն միջանկյալ միջոց կիրառելու որոշումը, անվտանգության խորհրդի նիստում քննարկվեց Արցախի հարցը, գուցե չափազանցված են մեր սպասելիքները միջազգային կառույցներից։ Իրականում հարցի վերջից սկսեմ, չէ, չափազանցված չեն, որովհետև նախորդիվել մենք տեսել ենք, որ միջազգային հանրության, կազմակերպությունների կամ միջազգային ուժերի կենտրոն պետությունների ճնշումները, միջազգային ճնշումները, նկատի ունեմ դիվանագիտական ճնշումները, տվել են որոշակիորեն արդյունք, և կարծում եմ մենք այս ուղղությամբ մեր աշխատանքը պիտի շարունակենք։ Ես ուզում եմ ձեր թվարկած դեպքերին նաև դեպքերը լրացնել տարբեր պետությունների, շատ ուղղակի պետության ղեկավարների, ռազմաքաղաքական առաջնորդների կամ արտաքին քաղաքական գերատեսչությունների կողմից շատ ուղղակի իրերն իրենց անունով կոչելու և այսպես ճանապարհը արգելափակած պետությանը ուղված ուղղակի կոչեր հնչեցվել են, այս մասին նաև խոսել են տարբեր իրավապաշտպան կազմակերպություններ, ովքեր միջազգային հարթակներում ունեն հեղինակություն, երեք արտահայտվեց նաև Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը ուղղակիորեն շեշտելով հումանիտար աղետի վերահաս վտանգը, արտահայտվել են նաև շատ այլ այսպես հանրային, միջազգային հանրային ազդեցություն ունեցող գործիչներ, խորհրդարանականներ, ռեզոլյուցիաներ են ընդունվել և այլն, և կարծում եմ այս ուղղությամբ աշխատելը ճիշտ ուղղությունն է և ոչ թե միակ ուղղությունն է, այլ միակ արդյունավետ ուղղությունն է, որ հիմա Հայաստանը կարող է վերցնել։ Այնուամենայնիվ հասկանում ենք, որ արդյունավետության առումով դեռևս ռեալ արդյունքներ չի արձանագրվել այս առումով, գործիքները արդյոք կարող ենք համարել, որ սպառված են, թե այնուամենայնիվ կան դեռևս լծակներ, որոնց միջոցով հնարավոր է ազդել։ Իրականում տեսեք, ես գազամատակարարման վերականգնումը համարում եմ նաև այդ ճնշման հետևանք, արդյունք, և այս առումով կարծում եմ, որ դա էլ մեկ նշան էր, որ ճիշտ ուղղությամբ ենք մենք շարժում։ Գործիքակազմերի տեսանկյունից չեմ համարում, որ սպառել ենք մեր գործիքակազմերը, այո, օգտագործեցինք մարդու իրավունքների եվրոպական դատարանի գործիքակազմը, օգտագործման մեջ փուլում է գտնվում նաև արդարադատության միջազգային դատարանի գործիքակազմը, և նաև եվրոպական դատարանի մասով ուզում եմ շեշտել, որ շատ կարևոր է դատարանը, ըստիս որպես մասնագետ կարող եմ ասել, որ դատարանը մաքսիմալն է ասել այս որոշմամբ, և կարևոր է նաև, որ դատարանը ուղղակի ուշադրություն և առավջնահերթություն է տվել այս հարցին, ասել է, որ այս հարցը շարունակելու է լինել իմ ուշադրության կենտրոնում, և գործիքակազմերի տեսանկյունից շարունակական այլ գործիքակազմեր էլ կան, ինչպես գիտեք, Եվրոպայի խորհրդը ունի կոնկրետ գործիքակազմ, դատարանի որոշումները կատարածելու, դրա նկատմամբ վերահսկողություն իրականացնելու առումով, դա ինչ խոսք քաղաքական մարմինն է, դա նախարարների կոմիտեն է, որտեղ Հայաստանը որպես անդամ պետություն ներգրավված է, և նաև Եվրոպայի խորհրդի տարբեր այլ մարմիններ, որոնք օրինակ զբաղվում են երեխաների իրավունքներով, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով, դարձ մարդու իրավունքների այդ ճարտարապետության մեջ ներգրաված է կազմակերպությունների գործիքակազմերը օգտագործելը շատ մեր դեռևս մեր ասում եմ արսենալում են։ Մյուս ուղղությունը, որի ուղղությամբ մենք էլ ենք այս օրերին աշխատում, դա ՄԱԿ-ի անհատական մեխանիզմներ օգտագործելու, դա մոնիտորինգային մարմիններին, կոմիտեներին մեր փաստերը ներկայացնելն է, բայց նաև անհատական դիմում բողոքների, նույն երեխաների իրավունքների մասով անհատական դիմում բողոքների գործիքակազմը օգտագործելու, սա իհարկե շատ արագ այսպես որոշում ներկայացնող մեխանիզմներ չեն, բայց կոնկրետ լրացուցիչ ճնշում են ադրբեջանական կառավարության վրա, որովհետև այդ մարմինները
դիմումները, ստացված դիմումները կոմունիկացնում են Ադրբեջանի կառավարությանը եւ իրենցից ակնկալում են պատասխաններ։ Եվ ինչ խոսքը կարծում եմ պետք չէ թերագնահատել նաեւ ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի քննարկումը, խորհրդի նիստի ընթացքում հնչեցված շատ կոնկրետ առաջարկությունները, ձևակերպումները, նաեւ գնահատականները եւ նաեւ այն, որ հարցը ինքնին հարցը հասել է ՄԱԿ-ի ամտանգության խորհուրդ, դա նշանակում է, որ այս հարցը նաեւ Հայաստանի հայկական դիվանագիտությունը ունի հնարավորություն եւ ունի պոտենցիալ հարցը այնտեղ պահելու եւ ինչու ոչ, նաև ինչ որ փուլի, նաև ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի որոշումներ գեներացնելու կամ որ նման որոշումների նախագծեր շրջանառելու։ Իհարկե, այս արտաքին քաղաքական գերատեսչությունը շատ ավելի պարզ կպատկերացնի, թե որն է այն մոմենտումը եւ որն է այն հնարավորությունների շրջանակը, որտեւ որոշում շրջանառելը, գիտեք, կոնսենսուսով են որոշումներ ընդունվում եւ անգամ մենք ականատես եղանք, որ անգամ մամլո հաղորդագրությունը, որ պիտի համաձայնեցվեր, նաև խնդիր չտեսանք մեծ հաշվով այդպիսի մի բան, այսինքն այստեղ նաև հնարավորություններն են, բայց այդ հնարավորությունները նաև պիտի ստեղծվեն։ Իսկ այդ հնարավորությունների ստեղծման ուղղությամբ մեր դիվանագիտական աշխատանքը, մարդու իրավունքների պաշտպանական հաստատությունների աշխատանքը շատ կարևոր է։ Մի կողմից միջազգային կառույցները կարծես բավարարում են միայն հայտարարություններով, թվարկեցիք պայո, բազմաթիվ եղան հայտարարություններ, նաև շատ ուղիղ կոնկրետ հասցեական հայտարարություններ, բայց ոչ կոնկրետ ազդող լծակներ, փաստացի ունենք այն իրավիճակը, երբ չնայած այս ամենին, այս 12 օրերի ընթացքում Ադրբեջանը շարունակում է համառել, Ադրբեջանը շարունակում է փակ պահել ճանապարհը, միջազգային կառույցները չեն օգտագործում կոնկրետ ազդող լծակներ, չգիտեմ, պատժամիջոցներ եւ այլն եւ այլն։ Ինչու՞ ձեր կարծիքով, այնուամենայնիվ գալիս հասնում ենք նրան, որ բախվում ենք այդ տարբեր երկրների շահերին, թե գուցե մեր դիվանագիտական կորպուսն է թերանում իր աշխատանքում, որ չի կարողանում այս ամեն ինչը արդյունքի, կոնկրետ արդյունքի վերածել։ Էլի վերջից սկսեմ, տեսեք, իրականում այս օրերին են ինչ-որ անգամ հետնաֆոնում, հետնաբեմի մեջ, երբ մենք աշխատում ենք դիվանագիտական ներկայացությունների հետ, մեր դիվանագիտների հետ, ես ջանքերի պակաս չեմ տեսնում, ուղղակի պիտի նկատի ունենանք, որ այս ջանքը միգուցե երկարատև ջանք է պահանջվելու եւ այստեղ չպետք է հոգնել, չպետք է հուսահատվել, չպետք է ասել, սա չի աշխատում, պետք է շարունակաբար գնալ առաջ այս ուղղությամբ, որովհետեւ սա ճիշտ ճանապարհն է եւ միակ արդյունավետ ճանապարհն է։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, թե այս օրերին եւ թե սեպտեմբերյան հարցակումների ընթացքում մշտապես այսպես բարձրանում են այս խոսակցությունները եւ ես առիթ ունեցել եմ ուղիղ հարցնելու մարդու իրավունքների գերագույն հանձնակատարին, Եվրոպական միության խոսքը դրա մասին է, եւ նաեւ Եվրոպական միության տարբեր կոլեգաների հետ, պատասխանատուների հետ իմ քննարկումների ժամանակ հարցնել, իսկ ինչն է խանգարում նման միջոցների ձեռնարկմանը, որովհետեւ ես այն մասնավորապես երբ խոսում էի պատերազմական հանցագործությունների մասին եւ այն ընտանիքների այն անձանց, ում նկատմամբ կոնկրետ անհատներ, ռազմաքաղաքական պատասխանատուները իրականացրել են նման բարբարոսություններ, եւ ես օրինակ շատ դեպքերում ասում էի, որ շատ դատարանները պետություններին են գնահատական տալիս, իսկ միգուցե պատժամիջոցները շատ ավելի արդյունավետ լինեն անհատներին պատժելու, որովհետեւ մենք տեսնում ենք նաեւ, որ այդ պետությունում անհատական դատավարությունները, իրավունքի գերակայությունը չկա, դատարանները այսպես ամեն ձև վերից վար հրամաններ են կատարում եւ չկա արդյունավետ արդարադատություն։ Այսինքն, այս պայմաններում շատ ավելի ակնհայտ է կոնկրետ անհատական պատժամիջոցների կիրառման անհրաժեշտությունը։ Դե բնականաբար գոլեգաները միշտ ասում էին, որ դա միայն Եվրոպական միության կոլեկտիվ որոշումը չէ, դա անդամպետություններն էլ պիտի համաձայնեն դրան, ինչը ճիշտ է ըստ իրենց ընթացակարգի, բայց նաև մի կարևոր շեշտադրում էին անում, որ պատժամիջոցները կհամարվեն, կընկալվեն բանակցությունների կամ միջնորդության վերջ, որովհետև Եվրոպական միությունը հնարավորություն առնվազն տեսնում է, շարունակում է ջանքեր գործադրել, թե Շարլ Միշելի դիվանագիտական կամ միջնորդական առաքելության միջոցով, թե տարբեր խողովակներով, երկխոսության եւ այլն, իրենք համարում էին, որ սանկցիաները, այսպես ասած, վերջ կդնեն այդ իրենց եւ դերին, եւ իրենց եւ հետագա բոլոր հնարավորություններին։ Ինչ խոսք,
ողջամտություն կա, այս տրամաբանություն կա այս ասացների մեջ, բայց նաև մանևրելու մեջ բայց նաև տեսնում ենք, որ քանի դեռ շարունակվում է այս տեսակ վարքագիծը, մեր կողմից խոսակցությունները պատժամիջոցների մասին շատ ավելի վառ են դառնալու, որովհետև տևական ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ այդ միջնորդական ջանքերը առնվազն նվազագույն արդյունավետության չեն բերում. Այսինքն նաև պիտի մեզ հասկանալ, և նաև ես փորձում եի դա ներկայացնել, և շատ հաճախ ես հենց այս դիրքերից եմ խոսել, ես ընտանիքների շահերից եմ խոսել, ես որպես պետական պաշտոնատար անձ չեմ խոսել, և իսկ ինչ ասել են ընտանիքներին, ում հարազատը այդ բարբարոսական ձևով անդամահատվել է ու տեսանկարահանվել է, ինչ ասել իրենց, որն է իրենց արդարադատությունը։ Քան որ դուք խոհանոցից խոսեցիք, հետնաբեմում տեղ ունեցող բանակցություններից, ինձ հետաքրքիր է հետևյալը. Երբ այն ներկայացնում եք, համատեղ զեկույցով հանդես եկաք, զեկույցում մանրամասը ներկայացված ու ապացուցված էին այն դրվագները, որ ակտիվիստները ամենևին էլ ակտիվիստեր չեն, որ նրանք հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ են, և այլն, մյուս կողմից ունենք Ադրբեջանի պահվածքը կամ պատասխան արձագանքը, որ մենք ամենևին էլ ճանապարհ չենք փակել, իսկով է ասել, որ ճանապարհը փակ է, ռուս խաղապահներն են փակել, և այլն, ձեր շփումներում նկատում եք արդյոք հետաքրքրվածություն, թացը չորից զանազանելու, թե պարզապես այսպես ներկայացնում են, գնում փախվում կամ մնում է դարակներում? Իրականում ձեզ հետ շատ պարզ ու բաց կասեմ, իմ բոլոր շփումներում կլինեն դրանք դիվանագիտական առաքելությունների ղեկավարները, կլինեն միջազգային կազմակերպության դերակատարները, ես որևէ մեկի մոտ կասկած չեմ տեսել, որ դա այսպես իրական բնապահպանական ակտիվիզմ է, որովհետև որևէ կոլեգա այսպես երկնքից չի իջել, և շատ հաճախ նույն միջազգային կազմակերպությունները կամ անհատ պետությունները մարդու իրավունքների պաշտպանության զեկույցներ են պատրաստում, ամեն տարի պատրաստում են այդ զեկույցները, և գիտեն, ինչպիսի իրավիճակում է քաղաքացիական հասարակությունը Ադրբեջանում, ինչպես են ակտիվիստները հետ պահպաններ չեն կարող, այսինքն այստեղ այսպես ես պարզ ասեմ, վառ պատկերացումներ կամ թյուրընկալումներ չկան, որ այնտեղ բնական, իրական բնապահպանական սենտիմենտներ են կամ ակտիվիստներ են, և այլն, այս մասով հստակ է։ Հիմա այլ բանը իրավիճակի դժվարությունը, իրավիճակի դժվարություն ասելով նկատի ունեմ կարգավիճակը, ոչ թե Արցախի, այլ այդ միջանցքի, ով է պատասխանատու այս միջանցքի ու նույն եվրոպական դատարանը, հիշում եք, որոշման մեջ ասեց, որ ես վստահ չեմ, որ Ադրբեջանին պիտի ուղեմ, որտեղ վերահսկողությունը իրենը չէ, ինչը ճիշտ է, այսինքն դատարանին այս առումով չենք կարող մեղադրել, որովհետև երակողմ հայտարարության տրամաբանությամբ ռուսական խաղապահ ուժերն են, որ պիտի վերահսկողություն իրականացնեն այդ միջանցքի, այդ տարածքի նկատմամբ, և ապահովեն ապրանքների և մարդկանց անարգել տեղաշարժը հումանիտար նպատակներով, որտև դա միակ ճանապարհն է, հումանիտար կյանքի ճանապարհն է, իզուր չէ այս ձևակերպումը, այսինքն այս մասով իրավիճակի դժվարություն ասելով նաև սա նկատի ունեմ։ Հիմա նաև այլ ալտերնատիվները պետք է հաշվի առնենք։ Ռուսական խաղապահ ուժերը ամեն օր տեսնում ենք հայտարարություններ են տարածում, ասելով, որ իրենք փորձում են բանակցել հայկական և ադրբեջանական կողմի միջև, իհարկե ես այդ բանակցությունների մանրամասներին տեղեկացված չեմ, և չեմ կարող պնդել, օրինակ հայկական կողմի հետ ինչ են բանակցում, եթե ճանապարհը փակել են ադրբեջանցի ակտիվիստները, որոնք որ կառավարվում, ղեկավարվում և ամեն կերպ առաջնորդվում են ադրբեջանական կառավարության կողմից, ապա հայկական կողմի կամ Լեռնային Ղարաբաղի հայ բնակության ներկայացուցիչների կամ Արցախի իշխանությունների հետ ինչ են բանակցում։ Ես չգիտեմ սրա մասին, ու նաև ուզում եմ ասել, իրավիճակի դժվարությունը նաև այդ է, բայց նաև թե հայտարարություններում, թե իմ խոսակցություններում ակնհայտ է, որ այս հումանիտար միջանցքը պիտի բացվի, և նաև առիթ եմ ունեցել տարբեր դերակատարների պատմելու, օրինակ այն երեխաների տառապանքների մասին, ում հանդիպել եմ, ովքեր մնացել են Երևանում կամ ապաստան են գտել Գորիսում, այս ընթացքում մենք որոշակի միջազգային անուններ չեմ նշելու, բայց միջազգային մի շարք կազմակերպությունների հետ փորձել ենք աջակցել երեխաներին, նրանց հագուստի, սանիտարական միջոցների և այլն, ու նաև դեղորայքի հասցնելու և այլն, հարցերով որոշակիորեն աշխատանք կա, և շատ
Եվ շատ նաև զգայուն են այս կազմակերպությունները, որովհետև շատ հաճախ իրենք տեսնում են, որ հանրային արձագանքը կարող է ոչնչացնել այն փոքր հնարավորությունը անգամ, որ իրենք այս պահին ունեն ինչ-որ մի բան անելու, պատկերացրեցիք, նաև իրավիճակի դժվարությունը նաև սա է։ Այնուամենայնիվ փորձալվել է թեկուզ կարմիր խաչի ջանքերով այս երեխաներին հասցնել տուն։ Ադրբեջանական կողմը ամենայն դեպս ասում է, եթե կան նման, ասենք, հիվանդներ, չգիտեմ, ընտանիքներ մասնատված, կիսված, մենք կբացենք ճանապարհը, այնուամենայնիվ գուցե այս շրջանակով, այս խողովակով կարմիր խաչի հնարավոր լինի իրենց հասցնել։ Իրականում տեսեք, նախ սկսենք այնտեղից, որ ադրբեջանական այսպես կոչված ակտիվիստների հայտարարությունը, որը մեկին մեկ կրկնում է իրենց արտգործնախարարության բառապաշարը, այսինքն տպավորություն ակնհայտ էր, որ անգամ այդ հայտարարությունները իրենց արտգործնախարարության հայտարարություններն էին երկրորդում, և փաստը, որ իրենց թե մամուլի, թե պաշտոնատար անձանց խոսույթի մոնիտորինգը մեզ նաև հուշում է ակնհայտորեն, որ այդ բնապահպան այսպես կոչված ակտիվիստները ուղղակիորեն խոսում են անցակետ դնելու, ստուգումներ իրականացնելու նրա մի բանի մասին, որը որ պետիշխանական գործառույթ է, և որևէ կերպով սա արձագանք չի ստանում ադրբեջանական իրավասում արմինների կողմից, և հակառակը իրենց իշխող ուժի ներկայացուցիչները խոսում են, քաջալերում են սա, հերոսացնում են ակտիվիստներին, այսինքն այստեղ ևս մեկ ապացույց է։ Ինչ վերաբերում է ճանապարհը, որ ասում են բաց է կամ այն, մենք տեսանք, իմ կոլեգան պարոն Ստեփանյանը հրապարակել էր տեսանյութը, որտեղ անգամ խաղապահներին անգամ չէին թողնում, և նախորդի օրերի, կհիշեք, այն մի օր երկու դեպքի վերաբերյալ, երբ խաղապահի ընտանիքը անցավ, և մի շտապօգնության մեքենա կարմիր խաչի ուղեկցությամբ, այս դեպքերը իմ համոզմամբ դրանք, եթե ժամանակագրորեն էլ նայենք, անվտանգության խորհրդի նիստին նախորդող օրեր էին, այսինքն իրենք հատուկ կազմակերպված էին, որպեսզի խորհրդի նիստի ժամանակ իրենց դեսպանը կարողանա ինչ-որ մի բան ասել, և դրանք այսպես լայնորեն լուսաբանվեցին, և այլն, փոխարենը խորհրդի նիստից հետո հաջորդ օրը խաղապահների անգամ մեքենան չէին թողնում անցկացնել, այսինքն ինչի մասին է խոսքը, սա ընդամենը պնդումը, թե այդ ճանապարհը բաց է, դա զավեշ տալի է իհարկե։ Ինչ վերաբերում է Կարմիր խաչին, Կարմիր խաչը, ինչպես գիտեք, ներկայացություն ունի նաև Լեռնային Ղարաբաղում, Ստեփանակերտում, և ես տեղյակ եմ, որ իրենք ուղիղ կապի մեջ են նաև Արցախի իշխանությունների հետ, և ես որոշակիորեն նաև տեղյակ եմ, որ կան նման խոսակցություններ, իհարկե Կարմիր խաչի մանդատը նկատի ունենալով ու նաև մեր պայմանավորվածությունները Կարմիր խաչի հետ, շատ բան չեմ կարող խոսել դրա մասին, բայց նկատի ունեցեք, որ Կարմիր խաչի անգամ էմբլեմը այդ ազդեցությունը չունի, այսինքն չկա այդ միջազգային իրավունքի, այդ մանդատի նկատմամբ հարգանքը, ինչպես չկա, օրինակ, մի ԵԴ-ի որոշման կատարման, անմիջական կատարման նկատմամբ հարգանքը, մի բան, որը այդ պետության ուղղակի պարտավորություն։ Դիկեն Գրիգորյան, տեսեք, պարբերաբար մենք պատերազմից հետո բախվում ենք հետևանքների, ու սկսում ենք տեղում այսպես համապատրաստից լուծումներ փնտրել, թե լավ է իրավիճակից ոնց դուրս գանք։ Սև լճում մտան, տեղավորվեցին, դրանց հետո փորձում ենք, հիմա փորձում ենք ելքեր փնտրել, թե լավ, հիմա այս իրավիճակից ոնց դուրս գանք։ Ինչու է այդպես, ինչու ենք մենք պարբերաբար, մենք պիտի որ գիտենայինք, որ վաղ թե ուշ Ադրբեջանը սա այս գործիքը կիրառելու է, պատրաստ չէ այլ ընտրանքային ճանապարհը, չկան, չգիտեմ, թե այն տպավորությունն է, թե մենք փորձում ենք մշտապես տեղում ինչ-որ հարցերը կարգավորել, այլ ոչ մտածել հեռահար երկարաժամկետ հեռանկարում, ինչու է այդպես։ Իրականում գիտեք, ես չեմ համաձայնի պատերազմից հետո ձևակերպման հետ։ Պատերազմը սողում է ամեն օր, և այդ պատերազմը շարունակվում է։ Մենք սեպտեմբերյան հարձակումը, դրանք ուղղակի այսպես, գիտեք, այս վառ կետերն են, բայց պատերազմը միայն ակտիվ ռազմական գործողությունները չեն, պատերազմը նաև տեղեկատվական տերրորն է, պատերազմը նաև հոգեբանական տերրորն է, ինչը շատ ակտիվ օգտագործվում է, նաև նման դեպքերն են, ճանապարհը փակելու դեկտեմբերի 3-ին տեղի ունեցավ այդ փակումը, մարտին էս տարվա գազամատակարարման ընդհատումը ձմռան այդ սոսկալի պայմաններում, փարուխ, քարագլուխ, այսինքն անգամ էս չթվարկեմ, բոլորիս հայտնի է, այս բոլոր դեպքերը ցույց են տալիս, որ պատերազմը չի ավարտվել, պատերազմի ակտիվ ռազմական գործողություններն են, որ ինչ-որ չափով կարելի համարել, որ դրանք դադարել են, թեպետ գիտեք, սահմանի ես գիշերել,
մեր վերին շորժայի ուղղությամբ, այո, վերին շորժայի ուղղությամբ շատ ակտիվ գրակահերթեր են եղել, ականանետ է կիրառվել, այսինքն ասել, որ պատերազմը ավարտվել է, ոչ։ Հիմա ինչ նշանակում, ինչ վերաբերում է քայլերին ու ընդհանուր առմամբ կոնցեպտ ունենալու։ Անկեղծ ասեմ, անվտանգության կոնցեպտները միգուցե պետք է վերանայվեն, ոչ թե միգուցե հաստատ պետք է վերանայվեն, որովհետև 2018 թվականին, 19 թվականին մենք անվտանգային այլ միջավայրում էինք գործում, ու նաև չպիտի մեր քառակուսիից տեսնենք աշխարհը, որովհետև նաև աշխարհը փոխվել է Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի հարձակումից հետո, և այս վիճակը նաև ճգնաժամի մեջ է բերել մարդու իրավունքների պաշտպանական միջազգային բոլոր մեխանիզմները։ Ընդ որում, ես ձեզ վստահեցնում եմ, երբ շփվում եմ տարբեր երկրների իմ կոլեգա հաստատությունների հետ, մենք տեսնում ենք, որ այս ճգնաժամը չի վերաբերում միայն մեզ, այս ճգնաժամը ընդհանրապես պետությունների բոլորին վերաբերում է։ Ինչ վերաբերում է մեր պետության արդեն ներսում, ինձ թվում է, որ ասել, որ մենք հատվածական են գործում, այդքան էլ չեմ համաձայնի, որովհետև շատ հաճախ նույն քննարկումների մեջ պաշտպանության նախարարության հետ, անվտանգության խորհրդի հետ եւ այլն մենք տեսնում ենք, որ կան այս կապերը, բայց բնականաբար ինձ թվում է, որ մենք դեռևս ամբողջությամբ չենք գիտակցել նաև այն վտանգները, որոնք որ ուղիղ ռազմական հարձակումներից անդինեն։ Այդ իմաստը տեղեկատվական հարձակումները կամ հոգեբանական ճնշումները կամ ընդհանրապես հայկական Հայաստանի իմիջը, Հայաստանի պատկերը, պրոֆիլը դրսում հեղինակազրկելու ակտիվ գործողությունները։ Մենք էս առումով, որովհետև նույն մակում շատ դժվար է հայկական կողմի համար ինչ-որ հարց տանել քննարկման, որովհետև տարիներ ի վեր ադրբեջանական կողմը շատ ակտիվ պայքարել է հայկական պետությունը դեմոնացնելու, ագրեսոր պետություն ներկայացնելու, և տարիներ ի վեր մեր դիվանագիտությունը ձախողել է այս ուղղությամբ։ Այսինքն հիմա անգամ որ ամտանգության խորհրդ հարց ենք կարողանում մտցնել, դուք ուղղակի չեք կարող պատկերացնել դա ինչ մեծ ջանքերի, որովհետև մենք 30 տարի ենթարկվել ենք մի այնպիսի հարցակման, մեր պրոֆիլը որպես պետություն, որպես պատասխանատու մակի անդամ, ուղղակի այսպես ջախջախված է եղել։ Կին Գրիգորյան, այնուամենայնիվ իրավիճակի լուծումը, հանգուցալուծման ճանապարհը դա երկխոսությունն է, խոսել կողմերի հետ, դիվանագիտական կորպուսի ուժեղ աշխատանք, որը պիտի քարշակի դեր ստանձնի, բայց Հայաստանը հրաժարվեց մասնակցել երկկողմ հանդիպմանը, արտգործնախարարների, Ադրբեջան, Ռուսաստանի Դաշնություն, ճիշտ է համարում սա։ Գիտեք, ես կդժվարանամ արտաքին քաղաքականության այս որոշումների մեջ ինչ-որ բան դիտարկում գնահատական տալ, քանի որ մանրամասներին տեղյակ չեմ, բայց նաև ուշադիր կարդացել եմ հայկական կողմի հրաժարման բացատրությունը, որը վերաբերում էր նրան, որ մեծ հաշվով այդ հանդիպումը խաղաղության պայմաններին էր վերաբերում, և հայկական կողմը բացատրեց այն կերպ, որ Լեռնային Ղարաբաղի կամ Լաչինի միջանցքի ստեղծված բլոկադան, շարունակվող բլոկադան, մեզ համար առաջնահերթություն է։ Ես որպես մասնագետ այդ հայտարարությունը կարդացի հետևյալ տրամաբանությամբ, որ մենք չենք կարող երկխոսության մեջ մտնել, երբ որ մեր նկատմամբ նման շանտաժի և նման տերրորի քաղաքականություն, այսինքն երկխոսող կողմերն էլ պիտի իրենց ջանքը գործադրեն երկխոսության միջավայր ստեղծելու համար։ Եթե դուք անընդհատ կրակում եք իմ վրա, ես չեմ կարող այդ ընթացքում ձեզ հետ խոսել։ Ես այդպես կարդացի հայկական կողմի հայտարարությունը, և կրկնում եմ, չեմ կարող ասել դա սխալ էր կամ ճիշտ էր, բնականաբար ենթադրում եմ, որ դրա ներքո, ինչպես յուրաքանչյուր նորմալ դիվանագիտության մեջ, պիտի լինեն հաշվարկներ, և որոնք են մեր ալտերնատիվները, ենթադրում եմ, որ դրանք կան։ Տիկին Գրիգորյան, ցավոք ժամանակը սպառվում է վերջին հարցը, հուսալ, որ Ադրբեջանում մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտները կաշխատեն այսպես անջատ գործադիր իշխանությունից, օրենսդիր իշխանությունից, միամտությունը իհարկե, այնուամենայնիվ փորձել եք ջանքեր գործադրել ադրբեջանցի ձեր գործընկերոջ հետ, այսպես ուղիղ երկխոսություն սկսելու, այսպես առաջարկվել է, թե ոչ, գոնե փաստերը ներկայացնելու, չգիտեմ, ինչ-որ բան արվել այս ուղությամբ։ Այո, ձեզ պիտի ասեմ, որ իմ ընտրության առաջին իսկ օրվանից ես ինձ համար դա եղել է կարևոր առաջնահերթություն, որովհետև համարել եմ, որ
պաշտպանի հաստատությունները ընդհանուր առմամբ ՄԱԿ-ի Փարիզյան սկզբունքների ներքո որպես անկախ, անկողմնակալ մարմիններ, որոնք ունեն նաև հումանիտար առաքելություն, նաև նկատի ունենալով փաստը, որ ամեն օր ես գրեթե ամեն օր ընտանիքների եմ հանդիպում, ռազմագերիների ընտանիքների, անհետ կորած անձանց ընտանիքների, բռնի անհետացած անձանց ընտանիքների եւ ընտանիքների զոհված ինձարարողների ընտանիքների, այսինքն այս բոլոր ընտանիքների հարցերը բնականաբար կառավարության ուղարկում են ինչ որ հարցերի լուծման, սոցիալական, բայց դա չի կարևորը։ Հատկապես անհետ կորած անձանց ընտանիքները, այսպես Ահա սարսուռ սպասում են որևէ տեղեկության իրենց երեխայից, իրենց միակ երեխայից կամ չգիտեմ իրենց տղայից, ամուսնուց, ծնողից եւ կարծել եմ, որ սա կարևոր խոսակցություն է եւ մյուս կողմը անկախ նրանից ինչպիսի դժվար իրավիճակում է, հա, մարդու իրավունքների պաշտպանական կամ ժողովրդավարական ինչպիսի դժվար իրավիճակում է գործում, կարծում եի եւ հիմա էլ եմ կարծում, որ պիտի լիներ այս երկխոսությունը։ Նման փորձ արել եմ տարբեր միջնորդների միջոցով եւ ի վերջո մի ընդհանուր միջոցառման ընթացքում նաեւ առիթ եմ ունեցել հանդիպելու կոլեգայիս եւ ինքս եմ իրեն մոտեցել եւ առաջարկել եմ նման երկխոսություն ու նաեւ հստակ շեշտել եմ, թե ճկունության ինչպիսի աստիճանի եմ ես պատրաստ, որովհետեւ ինձ համար կարեւոր է եղել, որ մյուս կողմը նույնպես ունենա այդ կոմֆորտը, որովհետև ինչպես ասացի, երկխոսության համար միջավայր է պետք։ Եվ ես ասել եմ, որ ես պատրաստ եմ այդ կոմֆորտը իրեն տալու, դա կլինի հանրային որևէ բան չասելու կամ հանրային որևէ բան ասելու, որևէ ձևով, որը որ կստեղծի այդ միջավայրը, որովհետև պիտի հասկանանք, որ մյուս կողմն էլ իր դժվարությունները ունի խոսելու։ Հատկապես այն միջավայրում, որը հայատյացության են ծայրահեղ, այսպես շիկացած միջավայրում, որը կա նաև այդ պետությունում։ Իհարկե մենք էլ այսպես իդեալական հասարակություն չենք, մենք էլ մեր դժվարությունները ունենք։ Ի սկզբանե կոլեգաս ցույց տվեց բաց լինելու իր պատրաստակամությունը, եւ հաջորդիվ սեպտեմբերյան հարցակման օրերին, երբ ես փորձեցի իրեն դիմել եւ ասել կարող ենք խոսել, շատ կարճ, երբ կկարողանաս խոսենք, որովհետև արդեն ստանում էինք գերիների վերաբերյալ, տեսանյութեր էին պտտվում եւ այլն։ Եվ ինձ համար շատ կարևոր էր, ես նաիվ չեմ, ես չեմ պատկերացնում, որ ինքը ռազմագերիներին պիտի վերադարձնի, ես նաիվ չեմ, ես հասկանում եմ, որ ինքը չունի այդ հնարավորությունը, շատ դժվար է լինելու, բայց առնվազն ինչ որ տեղեկություններ ճշտելու, ստուգելու մասով համարում էի, որ շանս կա, հնարավորություն կա։ Երկար պատմությունը կարճ, որ այս առ այսօր որևէ արձագանք չունեմ իրենից, բայց նաև սա չի նշանակում, որ ես դադարեցրել եմ իմ փորձերը կապ հաստատելու ուղղակի եւ ես այդ ուղությամ շարունակում եմ աշխատել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հասկանում եմ։ Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր զրուցեցինք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանի հետ։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպանք առայժմ։